Հեղափոխություն բառը վերջին շրջանում մեր երկրում ամենից հաճախ օգտագործվող եզրույթներից է։ Մարդկության այն հայտնի է շատ վաղուց, միջնադարից։ Հիմնական իմաստն այն է, որ մարդկային գործունեության ինչ-որ ոլորտում տեղի է ունենում արմատական շրջադարձ։ Որպես սոցիալ-քաղաքական եզրույթ, այն կիրառվեց ավելի ուշ։ Օրինակ, ընդունված է առաջին հեղափոխություն համարել նիդերլանդականը, որը տեղի էր ունեցել 1566-1609 թվականներին։ Սակայն, ինչպես եւ այլ բնակավարներում, այնպես էլ այս հարցում ավանդաբար դասական է համարվում ֆրանսիական մեծ բուրժուական հեղափոխությունը, որը փոխեց ոչ միայն Ֆրանսիան, այլև Եվրոպան։ Հաջորդ դարերի ընթացքում հեղափոխությունների այնպիսի ալիք եղավ, որ ըստ էության հեղափոխությունը մեծ մասամբ դարձավ նույնիսկ ազգային պետական ինքնության առանց, որի լավագույն վկայություններից մեկը խորհրդային միությունն էր։ Այստեղ հսկայական ինստիտուտներ էին աշխատում հեղափոխության գիտագործնական հիմնավորումների և նոր նվաճումների համար։ Իհարկե, ամեն նոր առաջնորդի հետ որոշակի ներքին մինի հեղափոխություն էր տեղի ունենում և փոխվում էին բարքերն ու գաղափարները, բայց կայսրությունը շարունակում էր ապրել մեծ հոկտեմբերի տեսիլքով։ Սանեոր դարի երկրորդ կեսից սկսեցին տեղի ունենալ այսպես կոչված թավշյա հեղափոխությունները, որոնք հետագայում կոչվեցին նաև գունավոր։ Նրանց հիմնական առանձնատկությունն այն էր, որ քաղաքական փոփոխությունները տեղի ունենում առանց ռազմական բախումների, քաղաքացիական խաղաղ անհանդազանդության միջոցով։ Այս շարքում առաջինը պորտուգալական կամ մեխակների հեղափոխությունն էր 1974-ին։ Խորհրդային միության փլուզմանը զուգահեռ և մանավանդ փլուզումից հետո թավշյա հեղափոխությունների ալիքն անցավ հետխորհրդային տարածքով։ Սերբական հեղափոխությունից 3 տարի անց հեղափոխություն տեղի ունեցավ Վրաստանում, որը արմատապես փոխեց այդ պետությունը։ Պետական ենթակառուցվածքներն ամրացան, կոռուպցիան վերացավ, երկիրը թևակոխեց զարգացման նոր շրջան, ու թեև պատերազմական գործողությունների պատճառով ի վերջո հեղափոխական թիմը պարտվեց ընտրություններում, բայց զարգացման տրամաբանությունը շարունակվեց։ Այլ իրավիճակ ստեղծվեց հետխորհրդային մեկ այլ երկրում՝ Ուկրաինայում։ Ոյո։ 2004 թվականին Ուկրաինայում տեղի ունեցած հեղափոխությունը, սակայն, չգործեց նույն արդյունավետությամբ, ինչ Վրաստանում, և մի քանի տարի անց 2004-ին պարտված թեկնածուն հաղթեց նախագահական ընտրությունները։ Հեղափոխական ալիքը վերադարձավ 2013-ին և ըստ էության չկարողացավ արմատապես բարեփոխել պետությունը։ Նմանատիպ զարգացումներ տեղի ունեցան Ղրղստանում։ Հայ ժողովուրդը հեղափոխություն բառին ծանոթ է արդեն մի քանի դար։ 19-րդ դարից սկսած հայերը շատ ակտիվ դերակատարություն են ունեցել ռուսական, թուրքական և նույնիսկ պարսկական հեղափոխական շարժումներում։ Գոնե առաջին երկուսը ի վերջո հայ ժողովրդի համար ողբերգական հետևանքներ ունեցան։ Ի վերջո հեղափոխության նոր ալիքը Հայաստան եկավ 1988-ին և ըստ էության ավարտվեց Հայաստանի անկախացմամբ ու Արցախյան պատերազմի հաղթանակով։ Պատմության ամենահերոսական էջերից մեկը 1918 թվականի մայիսի 28-ին վերածնվեց Հայաստանի պետականությունը։ 2018 թվականին ընդդիմության երկար տարիների տարաբնույթ փորձերից հետո Հայաստանում ևս տեղի ունեցավ թավշյա հեղափոխություն, որը կարելի ասել դեռ օրորոցում է։ Փոփոխությունների բազմաթիվ նախագծեր կան, սակայն դեռևս չեն իրագործվել։ Ես լսեցի նրանց բոլոր առաջարկները և արեցի իմ սեփական առաջարկը ձեր արունից։ Ըստ Չատոբրյանի, յուրաքանչյուր հեղափոխություն, որը չի կատարվել նաև բարքերում ու գաղափարներում, պարտություն է կրում, իսկ հայկական ոչ բռնի թավշյա հեղափոխությունը դեռ նոր ենթակառուցվածքների վերափոխմանն է հասել։ Գևոր Կեմինտերյան, Սուրան Կեմինտերյան։